Բարև ձեզ, սիրելի ընկերներ, ձեզ հետ է Ռոբերտ Հարությունյանը, ինչպես ես շեշտեցի, կգրելի առաջին վիդեոն, մենք հիմա կխաղանք այս Free Fire-ի առաջին վիդեոն, մենք հիմա կխաղանք Clash of Clans, բայց հենց որ փոխվենք Ռոբերտ ու, ահա ես Ռոբերտ եմ, level 6 այսինքն, հենց որ փոխվեմ ես level 8, կխաղամ ռետինգ, հիմա ես ունեցնեմ շատ շորը, սիրելի ուներ, բայց իհարկե այդ ամենը ժամանակավոր է, ունեմ այս գողի շարվարը, այսպիսի մի բան, և սա ինչ է, ես ուզում եմ սա քաշել, սիրելի ընկերներ այս ամպիկը, Սա պետք է քաշի, հա? Սա չգիտեմ, այս շորերը, այս բանտարկյալի սապոկը, ասեք, որ լավն ասիր են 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 մեր այս հողը, Չէ, սիրել ենք էլ է, ես էլի բանով, ստացել է այս տեր, այս մարդում, սյա, բերս անաս պիտի դնեինք, սիրել ենք էլ, հրան եմ ես ուղ, եսի լավն է, եսի լավն է, սիրուն է եսի, Սկլադ ենք մտում սիրել ենք ներ, դնենք այս գողը դնուխը, հեն ասաղել ունենք սիրել ենք ներ, այստեղ ունենք սա, սա եմ ես, դա իհարկե ժամանակավոր է, բայց ոչ, սա, Սիրելի ընկերներ, մենք հիմա կխաղանք Clash of Clans-ին, այդպես ասեմ, որ շատ հուլ են մարդիկ, հիմա կսկսվի մեր խաղը, սիրելի ընկերներ, սիրելի ընկերներ ենք հույրիկներ է խաղում, այո, ինչպես նա նշեց, Եվ այս գողը հիմա կսպանի այս աղջկան, ես կսպանեմ կեզ, նավապետ, նավապետ, այս նավապետ, դի կլուխը ես կջարդեն, սիրելինք էներ ավսս այստեղ չի լինում, այդպես խպելով մարդկան սպանել, դրա համար, այս խաղը դրա համար ես Սիրելի ընկերներ, իմ քույրիկն էլ իդեպ կանալ ունի, կանալ տանում է ինչը, իմ անունն է, Նարե Պապոյան, Կատյա Դուշկինը, Սիրելի ընկերներ, սկսեցիք մեր խաղը, մեր գեղեցիկ ինքնաթորով, ա, իմ քուրը ռուսախոս է, մենք իմա պրանք այստեղ, Եպ ասեմ այստը շատ ուտել կաս, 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 Եկար վիդյոյի մեջ ես կնկարը հանեմ իմ դեմքով, իմ սեպական դեմքով և դու կտեսնեք ինձ, Սիրելի ընկերներ ջան Վայ, մեր ծաված Սիրելի ընկերներ Ես խիչ է դնում
Այա սիրելի ընկերներս, այսքան քչից մեռը, ես գիտեմ, չեմ հասկանում, չեմ կարողանում հասկանալ, ինքիք մի հատ գմացնեմ, հա, որպեսի կողը կայնած մեզ չգմացնեն, սիրելի ընկերներ, կան է վերցնել պիստոն, պիստոլետը, Հրաբավիկի պատրոնը, սիրելի ընկերներ, հա, իդեպ, շնորհավոր ձեզ ձեր նոր տարին, նոր տարվա կապակցությամբ, սիրելի ընկերներ, ես այնտեղ մարդ եմ տեսնում, հա, դա չէ տենում, մոկասեք ես նուբիկ եմ, Սիրելի ընկերներ լավա մերով, սախ զինքերից պատրոններ կաշտվեց հետևից տարավ, այստեղ շատ շատ տուտեր կան, այս տեսնում եմ վիլիս, հիմական ստեմ մեր մեր, ահ, էլի մարդ, եկեք շիտալ է տեղ ստանենք, որպեսի մեր, այս գիր ինչ անում, այլ հավ, այլ շիտալ է տեղ ստանենք, Սիրելի ընկերներ, ասեք, որ շատ դժվարա սպանվում, չէ, այն բացում ես պետ չեն բացում, կամ մեր սրատեղ են բացում, M4 ամեկը պետք ա վերցնենք, չպես են բացում, M4 ամեկի տեղը, Սիրելի ընկերներ, Այստեղից եթե որև է մեկը դվուկոնգ է, ապա ինձ կասեք, կգրեք էլի կոմենտներում, ես խայրջիշտ է խաղացել եմ ֆրիֆայր, իմ ընկերների հետ Էդգարի, Վահագի, Ալենի, նրանք վայքում են, այս բան, իսկ ես հիմա մասիսում եմ, ես շատ-շատ պաշտումների եմ պաշտել, շատ-շատ բաներ գրավել եմ, որոք ոզենք, սոնայի մեծ ենք չէ, ո, յորով, սիրենք են անձրևայիմ հեռախոսներ մի կիչ խավոր են դրել էլի, շատ լավ չեն կնում, հեսա, հա, երկար խպում, սիրենք են էր տեսնում եք, իսկ են մարդկանց խպում են չեն մերնում ախը, 100,000 անգամ խպելուց է Սպանումը սիրելի ընկերներ, այս սպանեց սիրելի ընկերներ, ես տեն շատ նավ չեմ խաղում, հետքա սկսեմ, հավակեմ, խաղամ, պրծունեմ, սիրելի ընկերներ, այս քանով կավարտենք մեր վիդյոն, խնդրում եմ հավակեք ընդամենը 30 լայք, և կրելի այս ֆրիֆայերի երկրորդ վիդյոն վաղը, շնորհակալություն ձեզ հետ Ռոբերտն էր.